Նոր տարի մենք նշում ենք տատիկի տարը, ամանորյա գիշերը մենք զարդարում ենք նոր տարվա սեղանը և սենյակը։ Երբ լինում է ժամը 12-ը, հայրիկս բացում է շամպայնը և մենք բոլորս դիմավորում ենք նոր տարին, իսկ հետո մենք դուրս ենք վազում և հրավառություն ենք անում։ Ձմեռը իմ ամենասիրելի ամիսն է, որովհետև և նոր տարին է և իմ ծնունդն է, նաև նրա համար եմ սիրում, որ զբաղվում եմ իմ ամենասիրելի սպորտաձևով, դահուկասպորտով։